Ազատություն TV-ն է ուղիղ եթերում, շարունակում ենք մեր թողարկումը եւ այս պահին ստուդիայում հյուրընկալել ենք Լուսավոր Հայաստան կուսակցության խորհրդի անդամ Հայկ Կոնջորյանին։ Բարև ձեզ, պարոն Կոնջորյան, շնորհակալություն այս հրավերն ընդունելու համար։ Շաբաթ օրը ձեր կուսակցությունը, այսինքն կուսակցությունների ձեր քաղաքացիական պայմանագիր եւ երրորդ հանրապետության կուսակցությունը, ներեցեք հանրապետության կուսակցությունը առաջին համաժողովն անցկացրեց։ Մինչ այդ համաժողովի այսպես նպատակներից խոսենք, այս ձեր ելույթը բավականին այսպես բուրն արձագանք ստացավ Facebook-ում, ելույթին ներկայացել եք մետաղի շերեփով, իհարկե արդեն իսկ որոշակի այսպես տվել եք բացատրություն անգամ ձեր ելույթում, բայց եւս մեկ անգամ թեմս հանձնանք, որն է այդ հիմնական ասելիք այդ մետաղյա շերեփի, այսինքն ձեր նպատակը այսպես խնդրող հասարակությունից դառնալ պահանջատեր։ Արդեն ճիշտ նշեցիք, որ ելույթի ընթացքում ես ներկայացրեցի գաղափարը եւ եւս մեկ անգամ ասեմ, մեզանում շատ հայտնի այսպես պատմական այդ թեման կա երկաթե շերեփի, Խրիմյան հայրիկի երկաթե շերեփի գաղափարը, երբ որ նա Բեռլինի կոնգրեսից վերադարձավ հիասթափված եւ եկավ այն եզրահանգմանը, որ մեզ հարկավոր է երկաթե շերեփ, որպեսզի մենք կարողանանք կռվով եւ ուժի միջոցով վերցնելու պահանջել այն, ինչ որ մերն է կամ մենք համարում ենք, որ մերն է։ Եվ քանի որ արդեն անցել է 139 տարի եւ մենք ստեղծել ենք անկախ պետություն, սակայն այսօր էլ մենք շարունակում ենք թե ներքին թե արտաքին ճակատներում ունենալ մի շարք խնդիրներ եւ ըստ էության մենք մեզ չեն կզգում որպես ուժեղ, որպես պահանջատեր եւ այդ իմաստով ես ցանկացա ցույց տալ փոքրինչ պատկերավոր, որ այդ երկաթե շերեփի կարիքը դեռևս կա եւ երկաթե շերեփը այժմ ոչ միայն պետք է լինի բանակի տեսքով, այլ պետք է լինի համալիր մի շարք կոմպոնենտների, բաղադրիչների միաձուլման արդյունքում, որն էլ ըստ էության Հայաստանի Հանրապետությունն է։ Իսկ երկաթե շերեփը, մեր 21-րդ դարի երկաթե շերեփը, դա Հայաստանի Հանրապետությունն է։ Ուժեղ եւ կայացած ինստիտուտներով, հզոր տնտեսությամբ, արդիականացված գիտությամբ եւ կրթությամբ, կառավարման առողջ համակարգով, զսպումների եւ հակակշիռների մեխանիզմների գոյության պայմաններում, այսինքն այդ ամբողջ զարգացող դինամիկ պետությունը պետք է լինի այն երկաթե շերեփը, պատկերավոր, որով մենք կարողանանք եւ հասնել մեր ներքին բարեկեցությանը եւ անվտանգությանը, եւ արտաքին ճակատում մենք կարողանանք ապահովագրել մեզ եւ ապահովել մեր երկրի երկարաժամկետ կայունությունը։ Խնդիրն այն է, որ միջև հիմա Հայաստանի այս 25 տարիների կառավարման արդյունքում մենք ունենք պետություն, որը նման է հենց այդ նույն թղթե շերեփին։ Առանձին ոլորտում նաեւ նշել եք, որ եթե անգամ ունենք հզոր բանակ, դա երաշխիք չէ ձեր նշած այսպես լավ Հայաստանի ինչու, այսինքն կարծում եք, որ այդ երկաթե շերեփը պետք է լինի բոլոր ոլորտում։ Այո, դա պետք է լինի տարբեր բաղադրիչների միաձուլման արդյունքում, որովհետեւ եթե բանակի մասով փոքրինչ դա կարելի է ավելի այսպես պատկերավոր, հա, այսպես պատկերացնել, հա, այսինքն հզոր բանակ, սպառազինություն, մի տնտեսության մասով ինչպես եք պատկերացնում, ինչպես պետք է լինի այդ երկաթե շերեփը։ Տեսեք, տնտեսության պարագայում մենք պատկերացնում ենք, որ եւ Լուսավոր Հայաստանը եւ նաեւ Ելք Դաշինքը իր տնտեսական ծրագրի մեջ ճամրագրելու է այն դրույթը, որ բնականաբար Հայաստանը պետք է ունենա ազատ տնտեսական համակարգ, ազատ շուկայական տնտեսություն, որտեղ պետք է լինեն մրցակցային հնարավորություններ բոլորի համար, եւ եթե դու ունես գաղափար, եթե դու ցանկանում ես զբաղվել բիզնեսով, եթե դու ցանկանում ես աճել, հարստանալ, դու պետք է ունենաս հավասար պայմաններ Հայաստանի Հանրապետությունում։ Այս պահի դրությամբ մենք չունենք նման հավասար պայմաններ, եւ ըստ էության Դարոն Աճեմողլուի հայտնի ձևակերպումների համաձայն Հայաստանում ինստիտուտները, տնտեսական եւ քաղաքական ինստիտուտները ոչ թե ներառական ինստիտուտներ են, այլ կեղեքիչ ինստիտուտներ են, եւ կեղեքիչ ինստիտուտների պարագայում դու չես կարող ունենալ հավասար մրցակցային պայմաններ տնտեսության մեջ, դուք ունենաս հավասար մրցակցային պայմաններ կամ հավասար պայմաններ միայն որոշակի նեղ կլանի էլիտայի համար, բայց դու մեծ հասարակական հանրույթի համար չես ունենա հավասար մրցակցային պայմաններ։ Մեր պատկերացմամբ տնտեսությունը, որպեսզի զարգանա, որպեսզի ակտիվանա, որպեսզի տեխնոլոգիապես լինի ավելի դինամիկ եւ մենք կարողանանք աշխարհի հետ համահունչ քայլել, հարկավոր է այդ մրցակցային հարաբերությունները հաստատել ընդհանական ամբողջ հասարակության համար, որպեսզի մարդը կարողանա սեփական մասնագիտական պոտենցիալ իր տաղանդը մաքսիմալ կերպով դրսևորի։ Մենք պետք է ստեղծենք հենց այնպիսի պետություն, որտեղ մարդը կկարողանա իր տաղանդները դրսևորել եւ կկարողանա իր տաղանդների հաշվին մասնագիտական առաջին դաս գրանցել, ապրել բարեկեցիկ, առողջ, ապահով եւ այսպես շարունակ։
Merge, nahor, harta s-a zgrisnit cu mecum, tu când m-a dat tipul, spes, harta s-a zgrisnit, vor nahor, varaș, pe tken s-a sărat cu cean, tot așa, când într-o cean, când ați sau ai un trog imot, se va vorbi ca acația ca înghita în suțiune. Ef, tu când ora s-a zgrisnit, vor hapet că hava s-ar pai maner, harta s-a zgrisnit, spes, se va gherbe, mai nu în arta ai tuțină, că lăsa nor varcea pe tine, dimuș, merg în testul zar, ca spun himna ca ne spes. Și ar zice ușă pe că ne hava s-ar pai maner, ai zice că nici ai intrat în ca în bane ca sunt pe spain într-o vin. Tesec, cam vor să fie întârnați când martuțiunea, voron. Iar nereușe că concret ori n-a cumelor bai ancam vărcă pe tuberiun, vor asme neșec mi vor lort vor vor hava sal ce, și când sâncatăs că hava cât se sâncatăs să plâng nerecrel. Tesec, et hara hai cășc martuțiunea, ha vor pe că linen hava sal pai maner, tot este al major pisian zargana, pe că lini joar tavara can întruțiun vor pisi pe tuțiune zargana evalin evalin. Bolor et gava panere, hai stani ișchanuțiunea. Arta Kust, Ev Barati, Arten Yerkar, Aynera Asumen, Sakain, Mibane, Retora Banucian, Match, Anantat Aselait, Gava Paneli Masin, Mekal Bane, Irakan Kiankum, Verasnele Hochen Dotnere, Voron Kfor, Hanga Rumen, Henzet Havasar, Nana Vorusneri, Hastat Mane. Menk Hitenk, vor Duknešetic Nor Varchapiti, Haitarusneri Masin, Bait Arten Kani Amisena, Ait Pashtunume, Bait Menk Irakan Real, Irakan Terasharger, Chenk Nukatel, Ev Nunis Kent Nuin, Haitni Darsazi, Charger Kvats Hartiet Kapas, Banani Nergerman, Ev Iperte, Banani Shukai Azadakanas, Mavera Berelkan, Mishark Mutao Kutsuner, Tarber Martik, Tarber Martik, մասնագետներ պնդում են, որ այստեղ մենք գործ ունենք նաև մանիպուլյացիաների հետ, որ հենց նույն իրենց նեղ կլանային համակարգում հենց իրենց ներսից մարդիկ ստեղծում են այլ նոր կազմակերպություններ եւ այդ նոր կազմակերպություններով այլ անվանտակ նույն մարդը փաստորեն բանան է ներգրում, այսինքն դրանց մասին կան վերլուծություններ, մամուլում դրանք հայտնվել են, այս պահին նպատակահարմար չի կարծում դրա մասին ավելի մանրամասնել, բայց խնդիրը հետեւյալում է, մի բան է, որ ինչու ընտրողը պետք է հավատա, որ դի տարբերություն չգիտեմ Վարչապետ Կարեն Կարապետյանը դուք այդ հայտարարությունը կարող եք կամ կանեք։ Խոսքը նախ եւ առաջ վարչապետ Կարեն միայն վարչապետ Կարեն Կարապետյանի անձի մասին է։ Այս դեպքում արդեն արտահայտել է հայաստանի իշխանությունը, սակայն Կարեն Կարապետյանը Հայաստանի իշխանությունների եւ այդ իշխանությունների սոցիալական հենարանի խտացված կերպարն է։ Երբ որ մենք ասում ենք Կարեն Կարապետյան, մենք պետք է հասկանանք նաեւ բոլոր այն մարդիկ, այն հանրապետական պաշտոնյաները, ովքեր նստած են ազգային ժողովում, եւ բոլոր այն մարդիկ, ովքեր հանրապետական կուսակցության համար աշխատում են, ձայներ են կեղծում տարատեսակ զարտուղի միջոցներով սպասարկում են հանրապետական կուսակցության իշխանությանը։ Սա մի բան է, որ պետք է ֆիքսենք։ Եվ երկրորդը, հայտնի ճշմարտություն գոյություն ունի, որը դեռևս լուսավորականության շրջանում շատ լավ ձևակերպել է նույն Ժան-Ժակ Ռուսոն, որ եթե դու ցանկանում ես ստեղծել արդար օրենքներ, դու արդեն իսկ պիտի լինես այնպիսին, ինչպիսին որ ուզում ես, որ մարդիկ դառնան քո ստեղծած օրենքների արդյունքում։ Այսինքն, եթե մենք խոսում ենք իշխանությունների կողմից շատ բարի ցանկությունների մասին, մենք նախ եւ առաջ պետք է հասկանանք արդյոք նա ով որ ասում է, այնքան արդեն իսկ այնպիսին է, ինչպիսին որ ցանկանում է Հայաստանը տեսնել։ Չի կարող կաշառակեր մարդը ստեղծել արդար պետություն։ Չեն կարող գողերն ու ավազակները ստեղծել օրինականություն։ Այսինքն, սա հանրահայտ ճշմարտություն է, ոչ միայն Հայաստանի համար։ Եվ պատասխանելով ձեր հարցին, ես ուզում եմ նշել, որ ընտրողի համար կարևոր է ոչ միայն այն, թե ինչ է ասվում, կարևոր է նաև այն, թե ով է ասում եւ ինչպիսի ինչ կենսագրություն է ընկած այն բարերի հետևում, որը այդ ճշմարտությունը, հա, այսպես ներկայացնում է։ Սա շատ կարևոր հանգամանք է, որովհետեւ եթե մենք անընդհատ օրինակ, հա, պատկերավոր էսպես, եթե մենք անընդհատ նույն տաքսու վարորդի հետ գնում ենք գործի, հա, 1-2 անգամ եւ նա մեզ սխալ ճանապարհով է տանում, հետներս կռվում է, մեքենայի մեջ ծխում է, հետո էլ վերջում կրկնակի փող է մեզանից պահանջում, մենք մի օր պարզապես չենք գնա, չէ՞ նրա հետ։ Եվ այստեղ շատ կարևոր է։ Հիմա ինչպես քաղաքացին կարող է նույն այդ տաքսու վարորդի հետ ամեն անգամ գնալ նույն ճանապարհով։ Եվ այսօր, երբ որ այդ իշխանությունները գալիս եւ ասում են, գիտեք, ժողովուրդ ջան, եկեք նստեք մեր մեքենան եւ մենք ձեզ կտանենք պայծառապակա, հենց անձի խնդիրը, թե ով է դա ասում, դառնում է կենտրոնական հարց։ Եվ այդ վերջին հարց այդ երկաթյա շերեփի մասով, այսինքն արտաքին հարաբերությունների առումով դուք կարծում եք, որ հենց, ու չասեմ ձախողումներ, բայց եթե այսպես ձևակերպենք, ձերբերումներ նուրջ չեն եղել, հենց պատճառը այդ է եղել, որ ուժեղ չեն եղել։ Ես խոսում չէ, ոչ միշտ ենք խոսել այդ պահանջատիրոջ կարգավիճակով։
Խնդիրը հետևյալն է. Եթե դու ցանկանում ես աշխարհի հետ խոսել պահանջատիրոջ կարգավիճակով, դու պետք է ունենաս առնվազն երկու մակարդակում, դու պետք է քեզ ուժեղ զգաս. Առաջինը ներքին մակարդակում. Եթե դու ներքին մակարդակում քեզ ուժեղ չես զգում, եթե քո պետությունը ժողովրդավարական չէ, եթե քո երկիրը անընդհատ դատարկվում է եւ տարեկան մոտ 40,000 մարդ լքում է քո երկիրը, եթե քո երկրում ամեն երրորդ մարդը աղքատ է, եթե քո երկրում կրթությունը եւ առողջապահությունը գտնվում են չափազանց դժվար վիճակում, եթե ներքին դաշտում դու քե, եթե քո օրգանիզմը ներսից ուժեղ չէ, դու արտաքուս չես կարող պատասխանել բոլոր այն մարտահրավերներին, որը արտաքին աշխարհը քեզ նետում է, դու չես կարող, քո օրգանիզմը չունի իմունիտետ արտաքին, այսպես վիրուսների նկատմամբ, հա։ Հիմա արտաքին աշխարհը, դա պատկերավոր ասած, այդ իր տարատեսակ վիրուսներով մեզ բախվող իրականությունն է։ Եթե մենք ներքուս մեր օրգանիզմը չենք կարողացել այս 25 տարիների ընթացքում ամրացնել, մենք դրսում չենք կարող պահանջատեր լինել։ Դա ընդհանրապես այդ պահանջատիրությունը ընդհանրապես պաթետիկ ճառերի մակարդակից այն կողմ չի անցնի։ Հետևաբար, եթե մենք ցանկանում ենք դրսում գրանցել հաղթանակներ, դրանից առաջ մենք պետք է գրանցենք հաղթանակներ ներսում։ Հաշվի առնելով, որ Հայազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը իրենց վերջին համագումարում խոսեց Լեռնային Ղարաբաղի թեմայի վերաբերյալ, հնարավոր է ամենայն հավանականությամբ արդեն փորձագետներն եւ նաեւ քաղաքական ուժերի շատ ներկայացուներն նշում, որ նախընտրական շրջանում նաեւ հենց այս թեմայի վերաբերյալ կծավալվի այսպես պայքարը, կարելի է ասել, որ ձեր տեսակետը նաեւ Ղարաբաղի հարցում, այսպես քանի դեռ Հայաստանը ուժեղ չէ, նա չի կարող ուժեղ դիրքերից խոսել եւ հետեւաբար խոսել, չգիտեմ, փողզիչումների կամ բանի մասին ժամանակապրել։ Այս առումով ես ուզում եմ երկու բան ասել։ Առաջինը շատ տարօրինակ, այսպես աբսուրդային մի բան կա։ Ադրբեջանում քաղաքական ուժերը եւ քաղաքական գործիչները, ովքեր որ ցանկանում են ստանալ ժողովրդի քվեն, հանդես են գալիս ռևանշիստական ռետորաբանությամբ, ասում են, որ մենք պետք է նվաճենք Ղարաբաղը, մենք պետք է գնանք հասնենք Երևան, մենք պետք է Սևան գնալ։ Այսինքն, ադրբեջանական հասարակությունը նստած է ռևանշիզմի եւ ատելության ասեղի վրա եւ անընդհատ ձայներ ստանալու համար այնտեղ քաղաքական գործիչները ռևանշիզմի խարոզենք, անգամ միջազգային հանրությունը կընդունի դա։ Ես շարունակեմ, հիմա Ադրբեջանում նման քարոզ է գնում, Հայաստանում որոշ քաղաքական գործիչներ եւ ուժեր ժողովրդի ձայնը ստանալու համար խաղաղասիրություն են քարոզում, որը ես համարում եմ անատամ խաղաղասիրություն, որովհետեւ պարզապես խաղաղասիրությունը այն պարագայում, երբ որ դու ճունես այդ խաղաղությունը երաշխավորելու պետության տեսանկյունից կայունություն, երբ դու ճունես այդ խաղաղությունը պարտադրելու պոտենցիալ եւ մյուս կողմից քո հակառակորդը կատարյալ ռևանշիզմի քարոզ է տանում ամբողջ սեփական հասարակության մեջ, ապա դա ստեղծում է տարօրինակ դիսբալանս, հա, մի կողմից հասարակություն, որը ցանկանում է նվաճել, ջարդել, փշել, մյուս կողմից հասարակություն, հա, եթե առաջնորդվենք այս տրամադրությամբ, որը պատրաստ է զիջել հանուն խաղաղության, դա ավելի վտանգավոր խաղաղություն է։ Մեր դիրքորոշումը Ղարաբաղյան խնդրի կարգավորման վերաբերյալ հետևյալն է։ Արցախյան հարցի լուծման գլխավոր երկարաժամկետ երաշխիքը ուժեղ Հայաստանն է իր ուժեղ տնտեսության։ Որովհետև եթե դու չունես ուժեղ տնտեսություն, ուրեմն դու չես կարող ցանկացած պարագայում խաղաղության թե պատերազմի միջոցով ապահովես խնդրի հայանպաստ լուծումը։ Եթե նույնիսկ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատվի խաղաղություն, Հայաստանը դատապարտված է ունենալ հզոր պետականություն, որովհետև որևէ մեկը չի երաշխավորել, որ ադրբեջանական կողմի այդ ֆունդամենտալ ռևանշիստական մոտեցումները սահմանափակվելու են այդ խաղաղությունից հետո եւ նոր կոնֆլիկտ չի առաջանա։ Հետևաբար դա կլինի պատերազմի միջոցով, թե դա կլինի խաղաղության բանակցությունների միջոցով, խնդրի կարգավորման միակ երկարաժամկետ երաշխիքը ուժեղ Հայաստանի Հանրապետության տնտեսությունն է։ 25 տարի մենք չենք կարողացել այս խնդիրը լուծել։ Եթե մենք այս 25 տարվա ընթացքում կարողանայինք ստեղծել այդպիսի պետություն, այսօր մենք ավելի վստահ դիրքերից հանդես կգայինք եւ միջազգային հանրությունն էլ եւ Միսկի խմբի համանախագահ երկրներն էլ եւ Ադրբեջանն ու Թուրքիան էլ բոլորը մեզ հետ կխոսային բոլորովին այլ լեզվով եւ այսօր մենք չենք հայտնվի այսպես ծույլիկ երկրների, հա, հետնապահ երկրների, ստորակարշ երկրների ակումբում, որտեղ որ իզգոյի կարգավիճակում պետք է միջազգային հանրության առջեւ ինչ-որ բացատրություններ տանք եւ պետք է մեր անվտանգությունը հանձնենք ինչ-որ մի մարմնի, որը ըստ էության ամորֆ մի զանգված է, հա, ՀԱՊԿ անունով, եւ հայտնվենք այնպիսի տնտեսական անվտանգության մի շարք փակուղիներում, որը խոցելի է դարձնում մեր պետականության երկարաժամկետ անվտանգությունը։ Հայաստանի քաղաքական դիսկուրսում հարկավոր է քննարկումները տանել ոչ միայն կարճաժամկետ այսօրվա խնդիրների շուրջ, այլ նաեւ երկարաժամկետ խնդիրների շուրջ։
Հետևաբար խաղաղությունը թե պատերազմը արդեն տեղավորվում է այս փիլիսոփայության մեջ եւ միայն քննարկելի է դրա բարակը։ Իսկ անգամ եթե հա լինի Ղարաբաղի վերջնական կարգավիճակը, դա ինքնին էլ էս անվտանգության երաշխիք չէ։ Ինքնին դա չի կարող լինել անվտանգության երաշխիք, եթե դու ճունես պետականություն, ուժեղ պետություն, որովհետեւ երաշխավորես այդ անվտանգությունը։ Ելք Դաշինքը էսպես խոստանում է, որ կարող է կամ չգիտեմ ձեր ընտրողին դուք ասում եք, որ կարող եք ստեղծել այդ ուժեղ Հայաստանը։ Միանշանակ, որովհետև եթե մենք չունենայինք այդ համոզմունքը, մենք չենք զբաղվի քաղաքականությամբ, եւ մենք յուրաքանչյուրը սկզբաղվենք մեր մասնագիտական գործունեությամբ, եւ դա կթողեինք մարդկանց, ովքեր որ դա կարող էին անել, բայց մենք հասկանալով, որ Հայաստանում կա խնդիր, որ կա մասնագիտական պրոֆեսիոնալիզմի խնդիր քաղաքականության մեջ, եւ մենք հասկանում ենք, որ հարկավոր է յուրաքանչյուրս պետք է մեր հնարավորությունների սահմանները փորձենք դրան նպաստել, եւ միանշանակ մենք ունենք այդ քաղաքական կամքը, ունենք այդ պոտենցիալը, եւ ունենք նաեւ այդ կադրային բազան, որը գալու է եւ անելու է։ Պարոն Կոնջան, նմանատիպ հայտարարություններ եւ խոստումներ տալիս են նաեւ մյուս ընդդեմադիր ուժերը, եւ դուք նաեւ ունեք փորձ, որ հետընտրական շրջանում ձեզ պետք է խավ այսպես Դաշինքների միջոցով, թեև դա վերջնական հարկով չօգնես ձեզ խոսքս Վանաձորի քաղաքապետի մասին։ Ամեն դեպքում այդ հետընտրական շրջանում, եթե այնպես ստացվի, հա, որ չգիտեմ, ձայները այնպես բաշխեն, որ դուք կարիք ունենաք այն մյուս ուժերի, դուք հավատում եք մյուս ուժերին, որոնք կրկին նմանատիպ հայտարարություններ անում, որ իրենք են ձգտում ուժը Հայաստան, որ չգիտեմ, որոշ հարցերում հնարավոր է նաև ունեն ձեր նույն այդ պատկերացումը որոշ հարցերի վերաբերյալ։ Տեսեք, քաղաքականության մեջ ոչ միայն պետք է առաջնորդվել հավատի բաղադրիչով, հա, մենք հավատում ենք այդ ինչ։ Հասկացա դրա մասին, այսինքն ընտրողը ինչու պետք է հավատա հենց դες, ոչ թե ենթադրենք, չգիտեմ, Ծառուկյան Դաշինքին կամ Սեյրան Օմանյան Դաշինքին։ Ես վերադառնամ նույն տաքսիստի օրինակին, հա, որովհետև ընտրողը իրեն պիտի հարց տա։ Այն մարդիկ, ովքեր որ այսօր ներկայանում են որպես ընդդիմություն, արդյոք այն նույն տաքսու վարորդի պատկերավոր օրինակի պես չի, որ արդեն հնարավորություն ունեցել են իրենց որևէ ճանապարհով տանել։ Հնարավորություն կարող ասել, մենք երբեք իշխանություն չենք եղել, եւ ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն ասաց, մենք միայն կարծիք արտահայտող ենք եղել։ Հոսքը ոչ միայն այդ դեպքում Հայազգային կոնգրեսի մասին, այլ ընդհանուր ասում էր, որ ընդդիմությունը այս պարագայում միայն այսպես կարծիք արտահայտ։ Տեսեք, նախ ընդդիմությունը միայն կարծիք հայտնող չպետք է լինի։ Դասական ժողովրդավարական երկրների պարագայում ընդդիմությունը պետք է իշխանության հակակշռող լինի։ Ընդդիմությունը պետք է իշխանության հակակշռող լինի, եւ նույն նաեւ հասարակական կարծիքի մեջ ընդդիմությունը պետք է կարողանա ստեղծել այն ընտրանքը, որը արդեն հաջորդ ընտրություններում պետք է վերածվի ձայնի։ Սա մեկ։ Երկրորդը, մենք, քանի որ դուք հարց տվեցիք արդեն այնպիսի ուժերի եւ անձանց մասին, ովքեր ժամանակին եղել են իշխանություն, ես հատկապես դրա վրա շեշտադրում եմ կատարեցի, որ այս պարագայում խնդիրը ընտրողի համար ավելի է հեշտանում, Ծառուկյան անձամբ կոալիցիա կազմել երկու։ Այո, խնդիրը ավելի է հեշտանում, որովհետեւ տեսեք, մարդը, երբ որ գնում է ընտրության, նա չի գնում ընտրի ընդդիմության, նա գնում է որպեսի ընտրի իշխանության, նա գնում է որպեսի ձևավորի իշխանություն։ Բայց երբեմն եղել է, որ հենց գնացել եւ ընտրել են, այսինքն եղել է անգամ նման քաղաքապարախոսություն, նման կոչեր, որ ոչ մի ձայն Սերժ Սարգսյանին հիշում 2000-ական թվականին։ Ես այլ բան նկատի ունեմ, երբ որ Հայաստանում իշխանությունը պատկանում է ժողովրդին, հա, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը դա ամրագրել է, եւ ժողովրդավարական երկրները առաջնորդվում են այս փիլիսոփայությամբ։ Այսինքն քաղաքացին ցանկացած տիպի ընտրության ժամանակ, երբ որ գնում քվե է տալիս Պողոս Պողոսյանին, նա ընտրում է իշխանություն։ Էական չի Պողոս Պողոսյանի հրետորաբանությունը ընդդիմադիր հրետորաբանությունը, թե ոչ։ Այսինքն քաղաքացին, երբ որ ընտրում է իշխանություն, նրա համար պետք են որոշակի չափելի օրինակներ, թե տվյալ մարդը կամ տվյալ ուժը ինչպիսի իշխանություն կլինի։ Եթե տվյալ ուժը երբևէ իշխանության մեջ չի եղել, բնականաբար քաղաքացին առաջնորդվում է այն ռետորաբանությամբ, այն ծրագրերով, գուցե նաև անձնական սիմպաթիայով, որը տածում է տվյալ տեխնասների նկատմամբ։ Եթե այն ուժը, որը արդեն իսկ ունի որոշակի իշխանություն ունենալու պատմություն, ապա քաղաքացու գործը այդ իմաստով հեշտանում է, որովհետև նա ունի արդեն որոշակի պատմություն։ Հա, պատկերացրեք, դուք գործատու եք, և ձեզ մոտ գալիս է ընդունվելու ինչ-որ մեկը, որ ներկայացնում է իր ինքնակենսագրականը, և դուք վերցնում եք, և դուք ունեք արդեն նրա պատմությունը։ Եթե դուք տեսնում եք, որ նա եղել է բարախիղճ աշխատող, ուրեմն դուք և պրոֆեսիոնալ մասնագիտական որակներ ունի, դուք նրան կվերցնեք աշխատանքին։ Բայց եթե դուք տեսնում եք, որ նախկին աշխատանքներում նա անդադ զախողել է, իր բոլոր ծրագրերը կիսատ է թողել, որ իր նախկին գործատունների կողմից կան վատ մեկնաբանություններ նրա կատարված աշխատանքի վերաբերյալ, ուրեմն դուք որպես գործատուն նրան Սկզբից տեսանկյունից կարելի է ենթադրել, որ Դաշինքը չի գործում, որտեղ հետաբար Դաշինքում էլ միանում են իրար ձեր նշած նախկինում։ Այո, եւ հիմա պատկերավոր Հայաստանի Հանրապետության ժողովուրդը գործադուն է,
Ha, ժողովուրդը գործատուն է, որը աշխատանք է տալիս, հա, աշխատանք է տալիս քաղաքական ուժերին։ Եվ ինքը որպես գործատու, եթե նայում է եւ տեսնում է, որ այս քաղաքական ուժերի ռեզյումեի մեջ ձախողումների պատմություններն ավելի շատ են, քան հաջողության պատմությունը, ուրեմն պետք է չվերցնի աշխատանքը։ Եթե նույնիսկ նա չի կարում վրընդել, հա, անբարեխիղճ աշխատողին, որը կարչել է այդ աշխատանքից, գոնե չպետք է նորից հետ վերցնի այն աշխատողներին, ովքեր որ ապացուցել են, որ իրենք անբարեխիղճ աշխատող։ Իսկ ձեր դաշինքի, հա, ձեր խոսքերով ասում, ռեզյումեում այսպես ծախողումներ չան եղել։ Տեսեք, մեր դաշինքի դա այդ նույն ընտրողին չքվյարկել ձերը։ Մեր դաշինքի ռեզյումեի մեջ երկու հիմնական բաղադրիչ կա, հա, մի մասը, մի գերակշիռ մասը, դու գիտեք, որ մեր դաշինքում դաշինքը բավականին թարմ ուժերի դաշինք է, եւ այստեղ մեր գլխավոր նպատակային կետերից մեկը Հայաստանում քաղաքական սերնդափոխությունը կատարելն է, որովհետեւ 25 տարի Հայաստանում չի եղել քաղաքական սերնդափոխություն, այսինքն այդ ռեզյումեի մեջ այդ իմաստով կան մարդիկ, եւ այդ մարդիկ շատ են, ովքեր որ դեռ չունեն որոշակի աշխատանքային փորձ պետական բնագավառներում եւ չունեն ձախողման փորձ, եւ դա շատ լավ է, ընդ որում ես այստեղ ցանկանում եմ մի բանի մասին շեշտել, հաճախ սերնդափոխության օրակարգի շուրջ մեզ ասում են, որ դե դուք երիտասարդ եք, գիտեք, բան դուք փորձ չունեք, եւ ես ցանկանում եմ հիմա ասել, որ մենք երիտասարդ ենք եւ դա մեր առավելությունն է։ Այո, մենք փորձ ունենք, մենք փորձ ունենք պետությունը ձախողելու, մենք փորձ ունենք կաշառակերության, մենք փորձ ունենք բոլոր բնակավարներում ձախողումներ գրանցելու, աղքատությունը հասցնելու 30%-ի, մենք դրա փորձը չունենք եւ դա մեր առավելությունն է։ Սա մեկ, երկրորդ պարագայում բնականաբար մեր դաշինքի ռեզյումեի մեջ եւս այն ոլորտում, հա, այն մասում, որտեղ որ կան ավելի քաղաքական ավելի մեծ կենսագրություն ունեցող մարդիկ, բնականաբար այնտեղ եւս կան որոշակի եղել են որոշակի բաստողումներ, բայց ես վստահ եմ, որ որևէ մեկը չի կարող տվյալ մարդկանց անվան եւ կենսագրության եւ նրանց ազնիվ մղումների հետ կապված որոշակի կասկածելի փաստարկներ բերել եւ հիմնավորել դրանք։ Եթե դու կատարում ես աշխատանք եւ քո մոտ չի ստացվում, բայց դու ազնիվ մղումներով կատարում ես այդ աշխատանքը, դա մի բան է։ Եթե դու կատարում ես աշխատանք եւ չի ստացվում, որովհետեւ դու չես ուզում, որ դա ստացվի, որովհետեւ դու սիստեմատիկ ունենալով իշխանություն, անընդհատ չկանա, մի բան է չկանա։ Սա շատ կարեւոր հանգամանք է, եւ եթե որևէ մեկը մի քանի անգամ սխալվում է, ուրեմն դա ընտրողի համար պետք է լինի ազդակ, որ այլևս նրան չպետք է ընտրեն։ Ես որպես երիտասարդ մարդ, ով ցանկանում է զբաղվել քաղաքականությամբ, եթե ես ինքս տեսնեմ, որ 1-2 անգամ արեցի եւ իմ մոտ չստացվեց, ես ինքնակամ կհեռանամ։ Քաղաքականությունը նաև ինքնակամ հեռանալու արվեստ է իմ կարծիքով, որը պետք է մարդը կամք ունենա, իրեն թույլ տա եւ կատարի կյանքի ինչ որ մի հանգրվանի ժամանակ։ Ձեր համաժողովին, հա, դաշինքի անդրադառնանք, չեմ ասում այսպես բոլորը, բայց շատերը սպասում էին, որ այս համաժողովի ընթացքում նաև ցուցակի մասով որոշակի հստակեցում կլինի, բայց չեղավ դա, ինչու՞։ Խնդիրն ինչու՞, այսինքն սպասում եք այլ ուժերի, նշվում էր, որ հնարավոր է մինչ այս պահը դեռ նաև բանակցում եք ժառանգության հետ։ Դա էր պատճառը։ Բանակցությունները կան, ժառանգության հետ դեռ բանակցություններ են ընթանում, դուք գիտեք, որ ժառանգություն կուսակցությունը իր ներսում էլ ունի որոշակի խնդիրներ, եւ դա փոքրիչ դանդաղեցնում է բանակցությունների ընթացքը, եւ բնականաբար մենք դա հասկանում ենք։ Մյուս կողմից կար դեռևս ժամանակ կա ցուցակների հրապարակման համար, մենք չենք շտապում։ Այդ իմաստով մեր ներքին քննարկումների մեջ չկան առանձնակի ինչ-որ տարաձայնություններ եւ այլն, այսինքն այդ ցուցակի չհրապարակվելը պայմանավորված չէ ինչ-որ նեգատիվ, հա, հանգամանքներով, ամեն ինչ մեր ներքին քննարկումներում գնում է շատ կոնստրուկտիվ հունով, եւ մենք դրան վերաբերվում ենք շատ նորմալ։ Մյուս կողմից ճիշտ է, քանի որ ընդհանում են բանակցություններ այս պարագայում ժառանգության հետ, մենք համարում ենք, որ ավելի ճիշտ կլինի դեռևս որոշ ժամանակ սպասել, եւ հետագայում անպայման մենք հստակ ժամանակացույցի մեջ տեղավորվելով կներկայացնենք մեր ցուցակները։ Դուք եք նշում, որ բաց է ձեր դաշինքի դռները, բայց ամեն դեպքում նշեցիք, որ ժառանգության հետ բանակցում եք, կան կուսակցություններ, որոնց հետ այսպես չեք, հաստատ չեք գնա դաշինքով։ Տեսեք, արդեն ձեր կուսակցության առաջնորդ, հա, Էդմոն Մարուկյանն ասաց, որ այսպիսի բառերով ձևակերպեց, որ Սերժ Սարգսյանի աշխատողները չեն կարող ընդդիմություն լինել։ Այո, այս դեպքում խոսքը հենց Սերյան Օհանյան, Վիկտոր Դալակյան այդ դաշինքի մասին էր, կարելի ասել, որ ինձ ի սկզբանե կարելի արձանագրել, որ այդ դաշինքի հետ դուք ոչ նախընտրական, ոչ այդ ընտրական շրջանում չեք տեսնում կոալիցիա դեպքում։ Անձամբ ես սկսում եմ բնականաբար Էդմոն Մարուկյանի կարծիքը, եւ ես կարծում եմ, որ մենք ընդհանուր ճանապարհ չենք կարող անցնել այդ ուժերի հետ, որովհետեւ մենք ունենք տարբեր գրանցած պատմություններ, հա, եւ ունենք Նույն Վիկտոր Դալակյանն ասում է, որ Սերյան Օհանյանը, այսպես չգիտեմ,
անթերիկ է սա կենսագրությունը։ Ինձ թվում է Վիկտոր Դալակյանի համար թերի եւ անթերի հասկացությունները շատ տարբեր բովանդակություն ունեն, քան թե իմ եւ Ելդաշինքի անդամների համար։ Սերյան Ուրանյանը ընդամենը մի քանի ամիս առաջ եղել է Հայաստանի ամենապատասխանատու պետական պաշտոնյաներից մեկը եւ բնականաբար եթե կային անհամաձայնություններ Հայաստանի ղեկավարության հետ, ես կարծում եմ, որ այդ անհամաձայնությունները հրապարակայնացնելու եւ դրանից հետո նոր իշխանությունից ընդդիմություն դառնալու ճանապարհն էր ամենաազնիվ ճանապարհը, որովհետեւ եթե Սերյան Օհանյանը ասում է, որ ինքը հրաժարական տար, կարող էր ինքը հրաժարական տար, մեկ, երկրորդը կարող էր հրապարակայնեցնել այն բոլոր պրոբլեմները, ներքին խնդիրները, որը գոյություն ունի Սերյան Օհանյանի եւ իշխանությունների մեջ, հա, որովհետեւ հասարակությունը պետք է իրավունք ունի իմանալ, թե ինչ է կատարվել, որովհետև քաղաքականությունը պետք է լինի թափանցիկ եւ հաշվետվողական։ Եթե քաղաքականությունը հաշվետվողական ու թափանցիկ չի, դա քաղաքականություն չի, դա կուլիսային պայմանավորվածությունների վրա հիմնված գործընթաց է։ Այսինքն այս պարագայում դե պետք է լինի թափանցիկ։ Այն եվրոպական մոդելի պետությունը, որի ջարդագովներն ենք մենք եւ որին միտված քաղաքականություն ենք մենք իրականացնելու, հենց այն պետությունը, որտեղ քաղաքականությունը հիմնականում թափանցիկ է, այնտեղ, որտեղ որ քաղաքացու համար կարեւոր է, որպեսզի նա իմանա գործընթացների թափանցիկությունը, տեսնի եւ կարողանա ըստ դրա կատարել ընտրություն, ուրեմն դա պետք է լինի թափանցիկ, ոչ թե լինի կուլիսային պայմանավորվածությունների հիման վրա։ Վիկտոր Դալակյանին ինչու չեք վստահում։ Վիկտոր Դալակյանը Սերժ Սարգսյանի աշխատողն էր, բոլորովին վերջերս հանրապետական կուսակցության անդամ եւ աշխատանքից դուրս գալուց ընդամենը, եթե չեմ սխալվում, 1-2 օր հետո նա մամուլի ասուլիս է հրավիրում եւ ասում է, որ ես այսուհետ ընդդիմություն եմ, այդպես չի լինում։ Եթե հետաքրի բան են ասած, ասած նույն հաջողությամբ կարող է, չգիտեմ, վաղում Էդուարդ Շարմազանովը, այո, հիմա պատկերացրեք, որ Արցակուտ վերցին եւ այդտեղ այսպես այլևս չի կարելի։ Եվ վաղը շատ հնարավոր է, չէ՞, որ Աշոտյանը մանավանդ ավելի ճարտար լեզու ունի, քան ինձ թվում է ոմանք այդ ընդդիմադիր այսպես կոչված ներկայացուցիչները, հիմա կարող է վաղը գալ եւ նույն ինքը ընդդիմադիր ռետորաբանությամբ ասել, գիտեք, ես ընդդիմություն եմ, բայց այդպես չի լինում, եթե դու իշխանություն ես եւ շատ կարճ ժամանակահատվածում դառնում ես ընդդիմություն, դու պետք է հրապարակայնացնես այն տարաձայնությունները, որը քեզ տիպել են իշխանությունից դառնալ ընդդիմություն։ Եթե դու դա չես հրապարակայնացնում, ուրեմն հասարակությունը չունի վստահության այդ պոտենցիալը, որպեսզի քեզ վստահի։ Ուրեմն մենք գործ ունենք այլ տիպի ընդդիմության հետ։ Անգլիական քաղաքական մշակույթում այդպիսի հասկացում կա, որ կոչվում է loyal opposition կամ հավատարիմ ընդդիմություն, հա, այդ հավատարիմ ընդդիմությունը դա այն ընդդիմությունն է, որը ամեն ինչի նկատմամբ կարող է լինել քննադատող, բայց հիմնական գլխավոր հարցերում, հա, նախագահի այնտեղ դա 18-րդ դարում վերաբերում էր թագավորությանը, ձեր քսակցիանը էին մեղադրում, որ քննադատում եք բոլորին բացի սերսակցիան։ Եվ այդ փաստարկները, բոլոր այդ փաստարկ քննադատությունները, որոնք որ եղան, իրականությանը ոչ մի կերպ չէին համապատասխանում եւ այժմ էլ չեն համապատասխանում, եւ ապացույցները մենք անընդհատ բերում ենք, որ դա չկա, որովհետեւ տեսեք, եթե նման բան լիներ հանրապետության 3-րդ քաղաքում, այն ինչ որ մենք կարողացանք անել հանրապետական կուսակցության հետ, այդպես չէր լինի։ Եթե դուք ցույց տաք որևէ այլ ուժի, որը Հայաստանի գոնե վերջին 10-15 տարիների ընթացքում կարողացել է հանրապետական կուսակցության ընդնել նույն կացության մեջ, ինչ որ լուսավոր Հայաստանը նրան դրեց հանրապետության 3-րդ քաղաքում, ես կարող եմ ասել, որ այո, այդ բոլոր փաստարկները ճշմարիտ էին։ Բայց բոլոր այդ փաստարկները եղել են կեղծ եւ եղել են մանիպուլյատիվ նշանակության։ Իսկ արդեն Դաշինքի տեսքով, հա, կարող եք այդ նույն իրավիճակում ձեզ դնել հանրապետական, արդեն ասես հանրապետական նշանակության ընտրության մեջ։ Այո, տեսեք, ամենակարևորը, ամենակարևորը Դաշինքը ունի այդ պոտենցիալը մրցած, որովհետև նույն հանրապետականներից Էդուարդ Շարմազանը նշում է, որ այս պարագայում դուք չեք կարող մրցակից։ Դե Էդուարդ Շարմազանովը նույնքեր կարող է նշել, որ Հայաստանը շատ լավ բարեկեցիկ պետություն է, բայց մենք բնականաբար գիտենք, որ դա այդպես չէ։ Մենք Դաշինքը միանշանակ այդ պոտենցիալը ունի։ Սա մեկ։ Բայց ամենակարևոր պոտենցիալի իրագործման ամենակարևոր պայմանը քաղաքացիների քվենը եւ քաղաքացիների հետ տարվող աշխատանքն է։ Վանաձորի պարագայում մենք կարողացանք դա անել եւ Վանաձորում ստեղծեցինք իրական հակակշիռ հանրապետական կուսակցությունը։ Մենք փոքր մակարդակում դա արել ենք եւ մենք գիտենք ճանապարհը, թե ինչպես դա անել մեծ մակարդակում։ Մենք կարող ենք դա նույն այդ գործընթացը տանել Հայաստանի Հանրապետության ամբողջ մասշտաբով։ Դրա համար մեզ հարկավոր է մի քանի բան։ Առաջինը մեզ հարկավոր է պոտենցիալը, որպեսզի աշխատենք քաղաքացիների հետ, եւ երկրորդը արդեն քաղաքացիների կողմից։ Վերջին երկու հարցս է, առաջինը թեևս փոքր կարճ էպես ձևակերպեմ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ձեր Դաշինքում որոշումները կայացվելու են կոնսենսուսով, կարելի է ենթադրել արդեն, որ ի սկզբանե ձեր Դաշինքը չի
համագործակցին, նույն Սերյան Օհանյան, Վիկտոր Դարակյանի հետ աշխինքին։ Դաշինքում չի քննարկվել այդ հարցը։ Այսինքն դա ինչ որ իմաստով նաև արձանագրելու առումով, եթե կոնսենսուսը բնականաբար ինստրումը ձեր հարցի պատասխանը նաև այն է, որ դաշինքում միջև այդ հարցը չի քննարկվել։ Եթե դաշինքում միջև չի քննարկվել, նշանակում է արդեն իսկ դրա անհրաժեշտ չի։ Իսկ նույն մտածումները ունեք նաև Ծառուկյան դաշինքի մասին։ Միանշանակ ես անձամբ կարող եմ իմ անունից ասել, ես որևէ կերպ չեմ պատկերացնում, թե ինչպես մենք կարող ենք անցնել նույն քաղաքական ճանապարհը։ Շնորհակալություն, ես եմ շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար եւ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, մենք զրուցում էինք Լուսավոր Հայաստան Կուսակցության խորհրդի անդամ Հայկոն Ջորջյանի հետ։ Լուսավոր Հայաստան Կուսակցությունը, ինչպես գիտեք, արդեն դաշինքով պատրաստում մասնակցել ապրիլի 2-ին կայանալիք խորհրդանական ընտրություններին քաղաքացիական պայմանագիր եւ հանրապետություն կուսակցության հետ։